Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Իվերջով ես համար փակ մնաց, ինչ էր զրուցել տիկին Նաշկարյանը Կարեն Անդրասյանին է, որից հետո ըստեղության տիկին Նաշկարյանը մնաց քաղաքական իշխանությունների կոկորդին և հատկապես Կարեն Անդրասյանի կոկորդին և ունեցակ այս իրավիճակը։ Եվ երկրորդ իմ հարցը վերաբերմնան, որն էր իրելու ձեր հաջորդ քայլը, հաստացի լիազորությունները դադարեցվել են, լռում ենք, թե կան այլ գործընթացներ նախատեսվում են առաջիկան։ Շնորհակալություն։ Նաշկարյան առաջին հարցը դուք եք դիրապետում այդ տեղեկատվությանը։ Մի փոքր բացեք, հասկանանք այդ ինչ փաղզումուք է տեղ ունեցել ու պարոն Անդրասյանը։ Առանձնազրույցի հիմնական նկատառումը իմ եղել է այն, որ քանի դեռ ծառայողության խնդիրը Երևանի քաղաքացիական դատարանում չի լուծվել, լուծում չի ստացել, կարգապահական վարույթները պետք է սահմանափակել կամ զերծ մնալ այդ հիմքով կարգապահական վարույթների հարուցումից կամ պատիժ նշանակելուց այն պարագայում, քանի դեռ օրենսդրորեն լուծում չի ստացել, որովհետև կային որոշակի տարիների ընթացքում ձևավորվել էին այնպիսի միտումներ, մեկ ասում էին էլեկտրոնային արդարադատություն կներմուծվի և դա մի մեծ հատված գործերի կկրճատի, մեկ ասում էին դատավոր կավելացվի, չգիտեմ, հիմա էլ են այդպիսի խոսակցություններ տանում և չեմ բացառում, որ ես մի փորձը միգուցե հաջողվի, շատ ուրախ կլինեմ իմ նախկին կոլեգաների համար, բայց հիմնական իմ խնդիրը այն էր, ինչ ես բարձրաձայնել եմ նաև հրապարակայնորեն, նաև առանձնազրույցներում լրագրողների հետ ինտերվյուների ընթացքում։ Արձագանքը պարոն Անդրասյանի ի՞նչ էր, այսինքն ձեր այդ բարձրաձայնում ինչպես ինք արձագանքեց։ Ինչպեսին էր արձագանքը պարոն Անդրասյանի, ես կարող չի ինքնին ես։ Դու չարց եք բարձրացրել, այսինքն ես համար կարոնակ է, դա ինքը պետք է ողջուն էր այդ բարձրաձայնական մոտեցումը։ Ես չեմ կարող բարձրաձայնել այն, ինչ պարոն Անդրասյանի հետ առանձնազրույցում լսել եմ, բայց համենայն դեպս ինչպես հետագա ընթացքից տվեց, իմ առաջարկը, իմ հորդորը այս մասով մնաց անհետևան։ Ձեր կարծիքով այդպես է Անդրասյանը պարտավոր էր բացահայտել, թե ինչու է ինքնաբացահայտում ձեր գործը։ Այսպես պատասխանեմ, ես իր տեղական էի, ես կբարձրաձայնեի և կհրապարակեի այդ պատճառը։ Բայց այստեղ մենք այս կեղծ ազնվության հետ առնչվեցինք, երբ անձը խոստովանեց, որ կատարել է արտահայտություններ, որոնք անհամատեղելի են իր անաչառության հետ։ Եվ ինքը այո բացական կանխակալ վերաբերմունք ունի տիկին Նաշքարյանի նկատմամբ։ Բայց հասկանալի պատճառներով չշարունակեց և չմանրամասնեց կանխակալության հիմքը։ Արդյոք տիկին Նաշքարյանը վատ դատավոր էր, բացական արձագանք կա, արդյոք իր կողմից կազմված կոռուպցիոն դատավորների ցանկում էր, արդյոք կապված է եղել նախկինում արդարադատության նախարարների առնչությամբ դատական ակտերին, երբ իրենց մասնավոր կարգավիճակով ունեցել են հայց, որը տիկին Նաշքարյանը մերժել է։ Սրանց մասով որևէ պարզաբանումներ պարոն Անդրիասյանը չի տվել, կարծում եմ, որ պարտավոր էր, որտեւ բացարկի հիմքերը պետք է հստակ և ընկալելի լինեն, նախընտրել է դրանք տալ խորհրդակցական սենյակում, ինչ ծավալով մենք չգիտենք, բայց իմ գնահատականն է, որ այս կեղծ ազնվությամբ անվտանգության բարձիկներ է տեղադրել և անմասն է մնացել մի արատավոր գործընթացից, որը հետևանքներ ունենալու։ Երբ ապագայում մենք որոշ կհասնենք միջազգային ատյանների կողմից հարցի հանգուցալուցման և որոշմամբ, ինը օգտագործված անդամները այո ունենալու են հետևանքներ, այդ հետևանքներից անմասն է մնալու